Քան կուլտուրական լինեք։ Դա Էրիկ, Էրիկ չէ մի սուր գորինց, գորինց դես կապտացում էի, քաշքշում էի։ Բան չի ճիվացում, քինա 60 տարեկան քինա մի քաշքշե։ Կոնկրետ պայմանորա չի եղել նրանով որ քան ձեզ քաշքշի։ Բայց ինչ նա պայմանը։ Ես չէ, չէ, կարծես էլ են։ Օրնա եղել, բայց ես այս օրնա եղել։ Չէ, քիրա։ Բայց իրավիճակը իշխանական ասեցին կոնկրետ իրավիճակը։ Պայտարողությունը հետ։ Շնորհակալություն կոմպլիմենտի համար։ Լավ երեխեք, իմ երեխեքը ստեղծում են ամբողջ YouTube-ում ասում են էլի մարդ չկա Երևան, դուք դե Երևան։ Ձեր հովանուցը մնաց։ Ոչինչ։ Բայց որ ոստիկան է, այս մեծ կնոջը դες ձեր վերաբերելու չէ։ Ուրախ եմ դաստիարակել։ Ասում եմ դաստիարակեք այդ ոստիկանների։ Բալիական դաստիարակություն տվեք այդ ոստիկաների, որ ես ձեր այս մեծ կնոջ թևերս որը չքցեն։ Ասում եք դու էմոցիոնալ ես։ Եթե դու էմոցիոնալ ես։ Եթե ոստիկանն արի։ Այո։ Ես եմ արել, բայց իրայի դժվար է, իսկ դուք լսեք։ Եթե ոստիկանը արել, ես ոստիկանի, ոստիկաների անունից ներողություն եմ խնդրում, քանի որ ձեր անձի նկատմամբ պայմանավորված նախապես պլանավորած ոչ մի բան չի եղել։ Ուղղակի ստեղծված իրավիճակը այդ հրմշտոցի հետևանքով հպվելա, կպվելա ձեզ։ Ես ներողություն եմ խնդրում, կոնկրետ ձեր անձի նկատմամբ։ Ներողություն չի փրկում այդ ցավը։